Aznavurul îndmişt că mâna Yerevani sârtum. Fransahai Chansonier anvan hraparakum kategadrvin rahushardzana. Այսօր մանրակերտներն են ցուցադրվել ազգային պատկերասրահում։ Անցած տարվա նոյեմբերին էր հուշարձանի նախագծի մրցույթ հայտարարվել, 60-ից ավելի հայտ էր ներկայացվել։ Աշխարհահռչակ հայի արձանի իրենց նախագծերն են ուղարկել նաև օտարերկրացիներ։ Շարլ Ազնավուրը մեր ազգի համար շատ մեծ նշանակություն ունի եւ իր արվեստով եւ իր երկերով մեզ, մեր ընտանիքները, մեր մանկությունը, մեր երիտասարդությունը լցրել է եւ ես վստահ եմ, որ այս քանդակը, որի տարբերակը մենք ընտրել ենք, իրապես արտացոլելու է այն էներգիան, որ այդ մարդը կյանքի ընթացքում մեզ տվել է։ Ստեղծվել էր հանձնաժողով, որի կազմում Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, Ազնավուրի ընտանիքի անդամները, նաև նկարիչներ, քանդակագործներ, ճարտարապետեր։ Նրանց որոշմամբ հաղթել է ճարտարապետ Դավիթ Մինասյանի ներկայացրած արձանի նախագիծը։ Մենք հիմա հենց քանդակագործի հետ սկսելու ենք քննարկումները իրականացնել, որպեսզի այս նախնական առաջարկվող էսկիզը դառնա վերջնական մակետ, որից հետո նոր արդեն կանցնենք ձուլման աշխատանքներին։ Մեզ մի փոքր ժամանակ է պետք լինելու, որպեսզի այդ աշխատանքների ընթացքը հասկանանք, մենք փորձելու ենք առավելագույնն անել, որ հենց այս տարի հասցնենք։ Հաղթող ճարտարապետի մտահղացմամբ Ազնավուրը երգում է իր հանրահայտ «Լա Բոհեմը» և հանդիսատեսը ծափահարում է նրան։ Հիմնական ֆիգուրը գետնի վրա չէ, խորհրդանշելով Ազնավուրյան բարձր արվեստը։ Կան մի քանի տարբերակներ, որոնք մենք դիտարկել ենք։ Կարևորն այն է, որ արձանը տեսանելի լինի 360 աստիճանով, նաև որպեսզի այն լինի եթերային։ Հայկ Ավանեսյան, Առաքել Օհանյան, Հայլուր։